Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր խոսում ենք դեպրեսիայի կանխարգելման 4 քայլի մասին։ Մնացեք ինձ հետ, շատ հետաքրքիր է լինելու, հոլովակը մի քիչ ավելի ժամանցային բնույթ ունի։ Իսկ այսօրվա իմ սաներվածքը կոչվում է Ալյա տնային տնտեսուհի։ Քանի որ մեռնելու աստիճան շոգ է, ես չեմ կարողանում ֆենով հարդարվել, այդ պատճառով մոտավորապես ևս 1 ամիս սենց եմ մանգալու։ Չէ, իհարկե դա չափազանցում եմ, բայց այնուամենայնիվ աշխատում եմ քիչ այդ տաք հոսանքների մեջ լինել։ Եվ սկսեցինք, հարգելիներս։ Ուրեմն, քայլ համար առաջին, ինչ անհրաժեշտ անել, որպեսզի մենք կանխարգելենք դեպրեսիան։ Ա, մինչև քայլ համար առաջին ժողովուրդ, նախ սկսենք նրանից, որ դեպրեսիան ինքն իրանով լուրջ ախտորոշում է։ Եվ իհարկե կոնկրետ դեպրեսիա ախտորոշելու դեպքում առաջին անգամ մենք չենք լիարժեք հասկանում, դա էնդոգեն, այսինքն գենետիկական ժառանգվող հիվանդություն է, թե պարզապես ինչ-որ ֆիզիոլոգիական պատճառներից է, ինչ-որ տրավմաների հետևանքով, դեռ չի երևում իհարկե, բայց սիմպտոմները հստակ են և ախտորոշի չափանիշները հստակ են, ու այդ դեպքում բժիշկը կարողանում է ճիշտ ախտորոշում իրականացնել և հետևաբար համապատասխան ճիշտ բուժում։ Բայց ես այստեղ մի քիչ դեպրեսիան չափազանցրել եմ, ես ավելի շատ այդպես նկատի ունեմ տխրություն, այդ մելանխոլիան, ձանձրույթը, հա, որ բոլորիս երբեմն պատում է, ու այսպես մի տեսակ հովես չունենք, ոչ մի բան անենք, տրամադրություն են, չի, մի տեսակ անիմաստ ամեն ինչ, թվում, այսինքն այսպես ֆոնային ինչ-որ դեպրեսիայի մասին է ավելի խոսքը, այս թաքնված դեպրեսիայի մասին է, երբ կոնկրետ ինչ-որ չենք մեզ փակում տան մեջ, բայց այնուամենայնիվ մի տեսակ դժվար է առաջ գնում ամեն ինչ, լավ։ Ուրեմն քայլ համար առաջին, հարգելիներս, անպայման մշտապես զրուցել հարազատ մարդու հետ։ Ուրեմն այստեղ շատ կարևոր ինդիկատոր կա հարազատ մարդու հարցում։ Ուրեմն զրուցել այնպիսի հարազատ մարդու հետ, ով որ ձեզ չի քննադատում, չի ասում, այ դու սխալ ես, այ սխալ ես զգում, սխալ ես մտածում, սխալ բաներ ես ուզում։ Հարազատ մարդու հետ, ով ձեզ պարզապես լսում է եւ հարցեր է տալիս։ Ու եթե դուք ուզում եք լավ զրուցակից լինել, դա կլինի երեխա, ծնող, այլ ինչ-որ արունակցական կապերով, ազգական, հարևան, բարեկամ, ընկեր, պարզապես տվեք 3 պարզ հարց. Ինչ ես մտածում, ինչ ես ուզում, ինչ ես զգում։ Եվ մարդը պատասխանելով այդ հարցերին, ինքն իր համար վերլուծում է իրավիճակը և գտնում է անհատական իր համար կոնկրետ պատասխանը այդ հարցի, այդ անհանգստության վերաբերյալ։ Եվ երբ որ դուք չեք կիսվում, ուղղակի ներս եք գցում են ինչ-որ նեղվեցիք, տխրեցիք, զայրացակ եւ այլն, հատկապես երբ որ դուք արտահայտվող չեք, հավատացեք, դա կուտակվում է ներսում ինչ-որ մի հատվածում կամ դրսևորվում է դա սոմատոգեն սիմպտոմի ձևով, ինչ-որ տեղը ցավում է, ինչ-որ սկսում է տախիկարդիա, հեվոց եւ այլն, կամ ֆիզիոլոգեն այլ ախտանիշի ձևով, հա, էմոցիոնալ հիմնական խանգարումների, տագնապի, տխրության, ասթենիկ վիճակների եւ այլն։ Այսինքն պարտադիր պետք է արտահայտվել եւ իմանալ ում պատմել քո անհանգստությունը, սա շատ կարեւոր է։ Էնպես որ մշտապես զրուցել հարազատ մարդու հետ կիսվել, սա կանխարգելում է դեպրեսիան, հարգելիներս։ Այո, նեկ իմ կոնսուլտացիաների ընթացքում էլ ինձ մարդիկ, ոնց որ գիտեք ինչ, մարդիկ պատրաստի պատասխաններ են ուզում իրանց հարցերին, բայց նույնը հենց ֆիզիոթերապիան, դա պատրաստի պատասխաններ չի մարդուն անհանգստացնող հարցերին։ Մարդը ինքը պետք է գա այդ հարցի պատասխանի, որովհետև դա իր անձնական կյանքն է եւ անձնական ինչ-որ ստեղծված իրավիճակն է։ Եվ երբեք ֆիզիոթերապևտը չի կարող ասել՝ դուք ճիշտ եք, թե սխալ։ Դուք եք դա ընտրում։ Իմ ջայլած ովքեր որ ցանկանում են ինձ հետ կապ հաստատել հոգեթերապևտիկ սեանսների, կոնսուլտացիաների համար, կապ հաստատեք հետևյալ հեռախոսահամարով, WhatsApp-ին գրեք կամ ձայնային հաղորդագրություն թողնեք։ Աշխարհի տարբեր երկրների հայերի հետ ես աշխատում եմ օնլայն հարթակում։ Իսկ եթե կցանկանաք այցելել կլինիկա, ապրում եք Հայաստանում, շատ ավելի լավ, խնդրեմ համեցեք։ Եվ շարունակենք, ուրեմն քայլ համար երկրորդ, ժողովուրդ,
ամեն օր քայլել գոնե 40 րոպե։ Էս այնքան կարևոր է, այ տեսեք, ինքը շատ պրիմիտիվ է, չէ՞ հնչում։ Ու երևի իմ ամեն հոլովակի ժամանակ էլ կլսեք այն, ինչ որ ես ձեզ ասում եմ։ Հավատացեք, եթե դուք քայլում եք, այդ ընթացքում, երբ դուք քայլում եք, պարփվում է ձեր մեջ եղած այդ բոլոր բացասական էմոցիաներ առաջացնող հորմոնների քանակությունը իջնում է։ Ու դուք դառնում եք ավելի մեղմ, ավելի հանդարտված, ավելի լիցքավորված դրական էմոցիաներով, որտեղ քայլելու ընթացքում դուք տեսնում եք ինչ-որ պատկերներ, ծառ, ծաղիկ, շունիկ, համբուրվող զույգեր, չգիտեմ ինչ եւ այլն, եւ շատրվանները։ Այսինքն դուք լցվում եք դրական էներգիայով, ազատվում եք վարսական էներգիայից, եթե մի քիչ այսպես փիլիսոփայական ձևով արտահայտեմ, հա, մետաֆորաներով։ Սա շատ կարևոր է, հիշեք, օրը գոնե 30-40 րոպե պետք է քայլել։ Եթե դուք ունեք ֆիզիկական ավելի սպეციფიկ ակտիվություն, ինչ որ կոնկրետ սպորտսրահ եք հաճախում կամ վազում եք առավոտյան, կամ ինչ որ ֆիթնես վարժություններ եք անում, յոգի, ինչ որ յոգայի խմբա, յոգի, յոգայի խմբակներ եք հաճախում, շատ ավելի լավ։ Բայց եթե նման բաներ չեք անում, քայլեք ժողովուրդ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ առողջական խնդիրներ ունեն, եւս պետք է քայլեն, թեկուզ հանգստանալով։ Քայլեք, հոգնեցիք, մի քիչ կանգնեք կամ նստեք, նստարանները շատ են զբոսայգիներում, հետո նորից շարունակեք քայլել։ Էսենց քայլ համար 3-րդ, ամեն օր արթնանալ նույն ժամին։ Ու սա ամենա երևի թե կարևոր կետերից է քնի հոգի հիգիենայի, բայց առհասարակ ընդհանուր առմամբ կասեմ նաև պահել քնի հիգիենան, հարգելիներս։ Այսինքն պահեք ձեր 8 ժամյա քնի այդ ռեժիմը, պարկեք ճիշտ ժամանակին եւ արթնացեք մոտավորապես նույն ժամին։ Ինչի ասվում նույն ժամին արթնանալ, որովհետեւ երբ որ դուք ամենուր նույն ժամին եք արթնանում, բնականաբար օրգանիզմը ռեֆլեկտոր ճանապարհով ձեզ համապատասխան նույն ժամին էլ քնեցնում է։ Եվ մենք ջանք չենք գործադրում քնելու վրա, արթուն մնալու վրա, չնայած արթուն մնալու վրա մենք շատ ջանք են գործադրում, դա ամալ առաջանում է շատ անգամ այդ կենսակերպային պատճառներով առաջացած անքնությունները։ Այնուամենայնիվ ես դրա մասին հոլովակ ունեմ, ժողովուրդ, եթե մենք ցանկություն ունենք քնելու, արդեն ժամնա չպետք է հակազդենք այդ ցանկությանը, անպայման պետք է մտնել անկողին։ Ամեն օր արթնացեք նույն ժամին եւ հետեւեք քնի հոգի հիգիենային, սա շատ կարեւոր է։ Եվ քայլ 4-րդ, ժողովուրդ։ Մինչև քայլ 4-րդը կոնկրետ ասելը մի փոքր նախաբան ասեմ։ Շատերիս մոտ այ ես ունեմ նման պացիենտ, ովքեր որ նմանատիպ ինչ որ վիճակներում են, դեպրեսիվ, այսպես թաքնված դեպրեսիա իրանց մոտ միգուցե հնարավոր է, նաև տագնապային խանգարումների նման է դրսևորվում։ Ուրեմն այս մարդկանց կյանքում ոչ մի վատ տեղի չի ունենում, իրանք չեն ապրում բացական էմոցիաները, ամեն ինչ նորմալ է, սովորական իրահունով ընթանում է, գնում են գործի, գալիս են տուն, ամուսին, երեխա, կին, երեխա, հարազատներ, հարևաններ, ընկերներ, բայց որպես այդպիսին, որ հարցում ես, ի՞նչն է քեզ օրվա ընթացքում հաճույք պատճառում, ի՞նչ ես անում դու օրվա ընթացքում, որպեսզի ունենաս դրական էմոցիաներ, ուրախություն, հաճույք, զարմանք, միգուցե ինչ-որ նոր բան սովորես, ու մարդիկ հետաքրքիր են, քան դժվար են պատասխանում այս հարցերին։ Ուրեմն տեսեք ինչ կարևոր բան կա։ Այո, երբեմն լինում է, որ մեր կյանքում առանձնապես վարձական իրադարձություններ էլ չեն լինում, շատ լավ է, բայց այդ թվում դրականն էլ չի լինում, հասկանում եք, եւ վրա է հասնում ինչ-որ ձանձրույթի վիճակ։ Եվ հետեւաբար հարգելիներս, որպեսզի կարողանալ ստաբիլ նորմալ տրամադրություն պահպանել, մեզ անհրաժեշտ է օրվա ընթացքում անել 2-3 գործողություն, որը մեզ պարգևում է դրական էմոցիաներ, դրական հույզեր։ Յուրաքանչյուրիս համար դա շատ անհատական է, ես համոզված եմ։ Եվ ձեզ տնային հանձնարարություն եմ տալիս՝ գրել ամենաքիչը 20 գործողություն, որը ձեզ պատճառում է հաճույք։ Եվ օրվա մեջ պարտադիր յուրաքանչյուր օր գոնե 2-3-ը դրանցից նվիրեք ձեզ։ Եվ դուք կտեսնեք, հարգելիներս, թե որքան
դրական առումով փոխվեց տրամադրությունը։ Առավել լավացավ, ավելի ստաբիլ է տրամադրությունը եւ օրվա ընթացքում եւ մեծ դիապազոնով, եթե ժամանակահատված վերցնենք։ Այսինքն, մեր օրը լցնել դրական հույզերով կարող ենք մենակ մենք, որովհետեւ մենակ մենք գիտենք, մենք ինչից ենք աճիկ ստանում, չէ՞։ Էլի սա շատ անհատական է։ Այս մարդիկ շատերը պատասխանատվությունը իրանց լավ էմոցիաների եւ եթե մի քիչ ավելի լայնացնեմ այս արտահայտությունը, երջանիկ լինելու, գցում են ուրիշի վրա, այ sense պետք է արվի նենց կամ ու ինչ որ հանգամանքներ վրա, sense պետք է լինես, պետք է լինի, որ նոր ես ինձ մի քիչ լավ զգամ։ Բայց մեզ երջանկացնողը մենք ենք, պետք է ունենանք այդ պատասխանատվությունը, կրենք այդ պատասխանատվությունը, մենք ենք անում քայլել, որը մեզ տանում է դեպի ավելի ներդաշնակ կյանք եւ հակառակը։ Միգուցե չենք անում քայլեր կամ անում ենք այնպիսի քայլեր, որոնն էլ տանում է մեզ դեպի ինչ-որ դեպրեսիվ վիճակներ։ Ընտրությունը մերն է, դրա մասին շատ եմ խոսել։ Եվ հետևաբար վերցրեք այդ պատասխանատվությունը ձեր տրամադրության ստաբիլության ձեր վրա։ Արեք ձեր համար գործողություններ, որը կկարգավորի ձեր տրամադրությունը, ձեզ կպատճառի հաճույք եւ ձեր օրը կանցնի լավ։ Հարգելիներս, խորհրդատվության համար ես ձեզ ասացի, այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում միգուցե ինչ-ինչ պատճառով չեն կարող հոգեթերապևտի հետ աշխատանք կատարել, բայց ուզում են դառնալ ավելի ստրեսակայուն, իջեցնել տագնապայության աստիճանը, ինքնաճանաչել, թե ինքնաճանաչվել, ոնց կլինի ճիշտ։ Մի խոսքով, թե ինքնաճանաչել, այո, ինքնաճանաչել։ Եվ նաև հասկանալ միջանձնային հարաբերությունները, ներանձնային ինչ-որ խնդիրները, աշխատել վախերի հետ, դնել ճիշտ նպատակներ, կազմել պլան այդ նպատակների համար։ Դու կարող ես ձեռք բերել իմ կազմած ինքդ քեզ հոգեթերապևտ 30 օրյա հոգեբանական օրագիրը, որի միջոցով 30 օր հետո ձեր կյանքը կփոխվի։ Իհարկե դեպի դրականը։ Ինքնաճանաչումը մարդուն տալիս է ինքնավստահություն, իսկ ինքնավստահությունը հաջողության գրավականն է։ Եթե մարդ ինքնավստահ չի, նա չի կարող լինել հաջողակ եւ երջանիկ։ Օրագիրը ձեռք բերելու համար կարող եք գնալ kaiksonahayrapetyan.am, որտեղ փակցված է օրագիրը, կարող եք ձեռք բերել, եթե կունենաք տեխնիկական ինչ-որ հարցեր, կարող եք կապ հաստատել իմ գործընկերոջ հետ, նա ձեր բոլոր հարցերին կպատասխանի։ Տեղադրում եմ լինքը նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում, նաեւ տեղադրում եմ որն է, նաեւ կայքում դուք կգտնեք իմ կազմած քաշիչեսման սենդակարգերը, որոնց վրա ամառային շատ լավ զեղչեր են։ Ձեռք բերեք սենդակարգը, իջեցրեք քաշը, վերադարձրեք առողջությունը եւ բարետես արտաքին տեսքը հարգելիներս։ Իսկ խորհրդատվության համար ասեցի, ինձ հետեւելու համար կարող եք բաժանորդագրվել Instagram-յան ալիքին։ Հուսով եմ հոլովակը օգտակար էր, լայքեք, բաժանորդագրվեք, տարածեք, գրեք ձեր կոմենտները։ Լավ եղեք, ցտեսություն։